Բարև ձեզ։ Եթերում Իրավունք TV-ի լուրերն են։ Այսօրվա եթերում դիտեք։ Լավրովը զգուշացնում էր հայ ժողովրդին։ Ընտրողների մի զգալի մասն այսօր էլ պատրաստ է կրկին ընտրել Ռոբերտ Քոչարյանին։ Հանրային սննդի ոլորտը պետք է վերագործարկվեր ամենավերջում։ Սամվել Ալեքսանյանի գործերը փոքրինչ վատացել են։ Մտավորականներ, որոնք մասնակցել են հայրենական մեծ պատերազմին։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Վերջին շաբաթների մարտաֆիլմ հիշեցնող իրադարձությունները փորձում են հետաձգել հարցերի հարցը, թե Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովն ինչ նկատի ուներ, ասելով, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուծման փուլային տարբերակն է քննարկվում։ Հիշեցնենք, որ հայաստանյան իշխանության տարբեր պաշտոնյաներ փորձեցին այն հերքել, սակայն լուրը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այս մասին իրավունքը զրուցել է Հայաստանի Կոմունիստական Կուսակցության Կենտրոնական Կոմիտեի առաջին քարտուղարի պաշտոնակատար Երջանիկ Ղազարյանի հետ։ Ըստ նրա, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հայտարարությունից պարզ է դառնում, որ ինչ որ մի բան այնուամենայնիվ կա, մինչև օրս սա չի հերքվել։ Բոլորս էլ տեսնում ենք, թե այս օրերին ինչպես են հակառուսական ուժերը վայրահաչում Ռուսաստանի, մասնավորապես ԱԳ նախարար Սերգեյ Լավրովի հասցեին, մինչդեռ նա փորձում էր զգուշացնել հայ ժողովրդին, որ նաև նման հարց կա, նման ձև է քննարկվում։ Իդեպ, այդ վայրահաչող արևմտամետներին մեկ անգամ ևս հիշեցնեմ, որ ասվածը միայն Ռուսաստանի դիրքորոշումը չէ, այլ ԵԱՀԿ Մինսկի համանախագահող երկրների, որոնց թվում է նաև Ֆրանսիան և ԱՄՆ-ն։ Ներկայացվել է ընդհանուր տեսակետ, որը բարձրաձայնել է Լավրովը, փորձելով ցույց տալ, որ նման խնդիր կա, և Հայաստանը քննարկում է փուլային տարբերակը։ Ի վերջո, չեն կարող մարդիկ նստել ժամերով խոսել ու ոչ մի փաստաթուղթ չլինի սեղանին։ Հիշեցնեմ, որ նույն իրավիճակն էր, երբ 90-ականներին իշխանափոխություն իրականացվեց Հայաստանում։ Հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Իշխանության վարկանիշի անկման մասին բարձրաձայնում է անգամ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, իսկ թե արդյոք վարկանիշի փոփոխություն այս երկու տարվա ընթացքում ունեցել է կալանքի մեջ գտնվող Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, իրավունքը հետաքրքրվել է սոցիոմետր անկախ սոցիոլոգիական կենտրոնի տնօրեն Ահարոն Հադիբեկյանից։ Նրա կարծիքով քաղաքական գործչի վարկանիշը բավականին նուրբ հարց է, որովհետև այն երկու բաղադրիչ ունի՝ պաշտոնի և անձնական հատկանիշների։ Ի պաշտոնե վարկանիշը կարող է 10 անգամ բարձր լինել անձնականից, եթե օրինակ Ռոբերտ Քոչարյանն ունեցել է 10% վարկանիշ, 50%-ն ավելանում է, երբ նա պաշտոն է ստանձնում։ Նույնը եղել է Լևոն Տեր-Պետրոսյանի, Սերժ Սարգսյանի ժամանակ։ Այնպես որ, եթե այսօր Ռոբերտ Քոչարյանի անձնական վարկանիշը անգամ 10% լինի, ապա երբ նա հավակնի դառնալ երկրի ղեկավար, եւս մի 50%-ով կավելանա նրա վարկանիշը։ Դրա համար հիմա խոսել վարկանիշի մասին իմաստ չունի, քանի որ նախընտրական առաջադրումներ չկան։ Ընդամենը կարող ենք ասել, որ ընտրողների մի զգալի զանգված բավականին բարեկեցիկ իրավիճակ են ունեցել։ Նրա օրոք և այսօր էլ պատրաստ են կրկին ընտրել նրան։ Մանրամասները կարդացեք թերթի այսօրվա տպագիր համարում։ Հանրային սննդի ոլորտը հնարավորինս պետք էր ուշ վերագործարկել իրավունքի հետ զրուցում, հանդրադառնալով սահմանափակումների մեղմացմանը, ասել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախկին նախարար Արարատ Մկրտչյանը։ Մենք մարդկանց ասում ենք, որ նստեն տանը, բայց եթե սրճարանները սկսեն ամբողջ թափով գործել, առողջապահության նախարարությունը պետք է նորմատիվներ մշակի, որովհետև միևնույն է, հանրային սննդի ոլորտում շատ դժվար է համաճարակային միջոցառումներ իրագործելը։ Հանրային սննդի ոլորտը պետք է վերագործարկվեր ամենավերջում, տեսնել, թե օրինակ վարսավիրանոցների գործարկման արդյունքում ինչ պատկեր ենք ունենում, հետո նոր մտածել բացօթյա սրճարանների բացման մասին։ Մանրամասները կարդացեք իրավունքի վաղվա տպագիր համարում։ Իրավունք.com-ը գրում է. «Մեզ հասած տեղեկություններով նախկին պատգամավոր օլիգարխ իշխանությունների սիրելի Սամվել Ալեքսանյանի գործերը փոքրինչ վատացել են։
Իհարկե, ինչպես ժողովրդական առածն է ասում, ծովի մեջ մի կաթիլ ջուրը ոչինչ չի փոխի։ Սակայն այդ մի քանի կաթիլից բազմաթիվ աշխատակիցներ կտուժեն, զրկվելով իրենց աշխատանքից։ Մեր տեղեկություններով Սամվել Ալեքսանյանին պատկանող Ալեքս տեքստիլ կարի արտադրամասի ռուսաստանյան ամենախոշոր պատվիրատուն հրաժարվել է համագործակցել գործարար Սամվել Ալեքսանյանի հետ։ Մեր աղբյուրը նշում է, որ այդ ամենի հետևանքով էական կրճատումներ են սպասվում, իսկ ահա հունիսի 4-ից Ալեքս տեքստիլ կարի արտադրամասի աշխատակիցները կմնան տանն այնքան ժամանակ, մինչև նոր խոշոր պատվիրատուներ կգտնվեն։ Մեր աղբյուրը նաև հայտնում է, որ Ալեքս տեքստիլ կարի արտադրամասի բոլոր աշխատակիցները հունիսի 1-ից իրենց դիմումների համաձայն կազատվեն աշխատանքից, որպեսզի Սամվել Ալեքսանյանը պետությանն անտեղի հարկեր չվճարի։ Մեծ հայրենական պատերազմում մեր Փարապանց հաղթանակի 75-րդ տարեդարձին ընթարաջ իրավունքը շարունակում է մեր հերոս պապերը խորագրով հոդվածաշարի ներքո ներկայացնել տարբեր ոլորտներում հայտնի հայրենակիցների, հայրերի ու պապերի այդ տարիների անցած ճանապարհը, ռազմական ուղին և սխրանքները։ Հայրենական մեծ պատերազմին իրենց մասնակցությունն են ունեցել նաև մի շարք հայ մտավորականներ, որոնց թիվը գերազանցում է 40-ը, այդ թվում Սերո Խանզադյան, Ղազարոս Սարյան, Հրաչյա Քոչար, Գևորգ Էմին, Մկրտիչ Սարգսյան։ Իրավունքը սակայն ներկայացնում է նրանցից մի քանիսին, օգտվելով Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանի տրամադրած հարուստ արխիվից։ Այս մասին առավել մանրամասն կարդացեք վաղվա տպագիր իրավունքում։ Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919